ende barca s ljudem. Ja. Mek, hangist mi opet zrne, zrne je dina kako on kiča odmah. Sjeverni. Hangist mi vara zjeh. Toka vorarec, asec vorte rano, mzoc ne razgat. Eto asec ač vota zaveli. Kiča cju vod gleda. Der Rabel, die in Tejoreliz, bin ich so am Manieren. Meise wird nicht hart hin. Wir haben gerne nicht alle, weil ich halt schon keine Einzelne im Hospital. Ja, wenn die Einzelne sind, können wir nicht. Und wir dazu denken, wir haben nicht etwas. Ich habe gerne, wenn wir gehen, noch ein Aschgedanke nicht, dass wir gerne kommen. Aber deshalb kann ich, wo es anwählen, schade, schade. Ja, darum, wenn wir nicht in Stand, wir haben alle Evolutionen schon rein. Darum, wir sind nicht Ալմանական բժիշկների միջոցով փորձեցինք այդ արգելվել, որ եթե մենք կանգ տեղում կարողանանք մեր կարողությունները առաջարկել մեր զինվորներին, դա կթույլատրվի արդյոք, քանի որ նախ բաց են, որ բուժ հիմնարկ է, այլ նաև ռազմական հիմնարկ է, այդ հնարավորությունը մեզ կտրվի, թե ոչ նրանք ողջ ունեցին և ասացին, որ մեծ սիրով շատ արագ թիմը կազմավորեցինք ու հունիսի 1-ից արդեն հոսպիտալում սկսեցինք աշխատել։ Առաջի օրերին բոլորը թերհավատորեն էին նայում մեզ, լուրջ տպավորություն չէինք թողնում, չգիտես ինչի, բայց հետո որ արդեն տեսան արդյունքները, վաղ ռեաբիլիտացիայի արդյունքները, արդեն իրանք էլ ոգևորվեցին, շատ հաճախ, քանի որ այդ պահին մեր թիմը քիչ էր, նույնիսկ ընդեղի բժիշկներն էին գալիս մեզ օգնության, տարբեր կանգնացնել կլինի, ինչ որ տարբեր աշխատանքների ժամանակ մեզ օգնում էին։ Հայտը տար առաջ, աչը բարձրացրու առաջ, դիր։ Մեր ինստիտուտում հավաքագրում էին անում կամավորների, որպեսզի գնան սահման։ Տանը գնացել եմ մոմենց, ասում մամ, ես էլ եմ ուզում գնամ, մաման ասում է, վայ չէ, ոնց, հնարավոր չի, պապային ասում է, պապան ասում է, եղբայրները սահմանին կրվում են, դու էլ գնաս, չէ, էստեղ մնա, եթե ինչ-որ ձևով էստեղից կարաս օգնես, օգնի, եթե չէ, հաստատ ոչ սահման, դե հայ ընտանիք, ու չհամաձայնվեցին։ Մի քանի օր հետո տանն եմ երեկոյան ու ամբյոնից վարիչը զանգեց, ասաց, որ Պարյան Դավիթը նման նախաձեռնություն ունի, ուզում է կամավորական խմբով այստեղ վիրավոր զինվորներին աջակցենք։ Մի անգամից համաձայնվեցի, անգամ ծնողներիս հետ չխորհրդակցեցի։ Եվ 4 ոչ ոքի ինչ-որ չենք համոզել, չենք փորձել բռնի կերպով բերել, իրանց ներքին բողում նայաղել, ներքին ծանկություն նայաղել, որ գյան ինչ-որ բանով, թե կուզև լավագույն մասնագետները չեն եղել բոլորը, կամ չգիտեմ, մի գուսե ինքս էլ, մի գուսե չէ, հաստատ լավագույնը չեմ համարում ինձ։ Բայց փորձեն այդ մեր կարողությունների սահմաններում ինչ որ կարող ենք առաջարկենք։ Տարբեր մասնագետներ էին, կինեզիստ, ադապտիվ ֆիզկուլտուրայի մասնագետներ, մերսող մեթոդիստ, տարբեր մասնագետներ, բժիշկ ռեաբիլիտոլոգներ ունենք։ Հիմա արդեն ուզում ենք ընդլայնվել ավելի, ունենք ասեղնաբույժ, լոգոպեդ, էրգոթերապևտ։ Երբ որ մտա առաջին օրը վերակենդանեց մոմբաժանմունք ու իմացա պետք աշխատեմ ավետիսի հետ, այդ ժամանակ ինքը պարանոցից ներքև կարելի ասել պարալիզացված էր։
ու այդ ֆիզիկական վիճակը մի կողմ, առողջական վիճակը մի կողմ, ամենադժվարը իր հոգեբանական վիճակն էր։ Վերակենտրոնացման բաժանմունքում 4 ամիս աշխատեցինք միասին, 4 ամիս հետո, եթե չեմ սխալվում, 5-րդ ամսում դուրս եկավ վերակենտրոնացման բաժանմունքից ու արդեն տեղափոխվեց պալատ։ Սկզբում սկսեց ձեռքը շարժել։ Ձեռքերը շարժելուց հետո ոտքերի հետ էի աշխատում զուգահեռ, ոտքերում զգացողությունը սկսեց վերականգնվել։ Անկեղծ իմ համար չէի հավատում, ոչ ես, ոչ ծնողները, բայց ես ասում եմ, ինչա, դու ավելի մեծ արդյունքների ես հասնելու։ Ortezanan, ընդեղից ortezner նշանակել այդ orteznerով սովորացնել քայլելը, դրանք բոլորը մենք ենք անում, քանի որ ասենք ծնողները ինչ որ հեռավոր գյուղերից խեղճ ու կրակ մարդիկ են, չեն կարող, այդ էլ վերցեցինք մեր վրա, հիմա մենք ամբողջությամբ դա մենք ենք անում տղաներին, ցանկացած հարց, ցանկացած խնդիր փորձում ենք լուծել, մենք այսքանը չենք, նաև Հայկուի Մինասյանն է մեր հետ, Թագուհի Հովանյանի ու շատ շատ կարելի է թվարկել են մարդկանց անունները, որոնք մեր թիմի մեջ են ու որոնք ուղիղ կապում են զինհաշման դամների և վերականգնողական բուժման և մնացած այլ հարցերի հետ։ Նախկին առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը հարցրեց, եթե երկար տարիներ զինհաշման դամի կարգավիճակում գտնվող տղաների հետ կարելի լինի աշխատելու։ Մենք կաշխատենք, ասենք, եթե կարող ենք ինչ-որ բանով օգնել, մեծ սիրով, քանի որ նրանց խնդիրը ավելի հին էր, դեպքեր կային, որ արդեն հնարավոր չէր անել որևէ բան, բայց եղան դեպքեր, որ օրինակ 9.5-10 տարի սայլակի վրա գտնվող տղան այսօր օգնությամբ ձեռքից բռնած սկսեց քայլել։ Մինչև մարդու ներսից չսկսի վերականգնողական բուժումը, երբեք որևէ աշխարհի լավագույն մասնագետը իրեն ոտքի չի հանելու։ Միայն ֆիզկուլտուրան վերականգնողական բուժում չէ, միայն ասեղնաբուժությունը վերականգնողական բուժում չէ։ Մենք պարբերաբար զինհաշման դամների մոտ հրավիրում ենք տարբեր ոլորտի մասնագետներին, նմանատիպ ծրագրերը իրենց կյանքի որակն են փոխում։ Իրենք այսօր բոլորը ժպտում են, իրենք ուրախ են, իրենք այսօր ունեն նպատակներ։ Եվ ողջ հասույթը, որը կգոյանա այս բացիկների վաճառքից, տրամադրվելու է զինվորական հաշմանդամների համար հատուկ ստեղծվելիք վերականգնողական կենտրոնի։ Մենք 28 տարի պատերազմի մեջ ենք և այնտեղ շարունակվում է, քանի սահմանին կան կրակոցներ և մինչ օրս էլ վիրավորվում և զոհվում են տղաներ։ Մենք ամեն մեկս մեր հնարավորությունները, մեր ջանքերը պետք է միավորենք, թե բուժօգնության հարցերում, թե այլ հարցերում, բացի նյութականից, նաև փոխօգնության նախատեպեր եղել էին, մենք առաջինը չէինք և վստահ ենք, որ վերջինը չենք։ Աչխոտուք մի քիչ առաջ մի ապրես, մանուրը տար քեզ առաջ։ Դանդաղ նստի, չդմփաս, դանդաղ, ոտերը դզգա, չդմփաս, այ ամեն մի այդ փոփոխությունը մենք հավաքվել նշել ենք, այդ տղաների հետ այսպես ուրախությունը կիսել ենք, որ երեխան ոնց է խոսում, առաջի բառերը ասում, ուրախանում ես, այս չգիտեմ, ինքս տենց այդ զգացումը չեմ ունեցել, քանի որ երեխաներ չունեմ, բայց կարծում եմ, որ սա շատ ավելի մի հատ ուրիշ բան է, որովհետև երեխայի դեպքում դու սպասում ես, որ այդ երեխան խոսելու է ինչ-որ մի օր, բայց երբ որ դու գիտես, որ այս մարդում ասել են չի խոսելու, ունա խոսումը, մի հատ ուրիշ զգացողությունը և նույնը նրա ոտքի կանգնելը, քայլելը։
Հնարավոր է մարդիկ լինեին կարողանային ավելի շատ բանանել, քան ես եմ արել, բայց այն, որ քո ունեցած գիտելիքներն ու հմտությունները դու կիրառում ես դիմացինին օգնելու համար ու դու տեսնում ես նրա շնորհակալ հայացքը, դրանից առավել ոչ մի բան պետք չի։ Մենք պետք է ցկնենք մի բանի, որ մեր երկրում, մեր մասնագետների, մեր երիտասարդների շնորհիվ կարողանանք մեր տղաներին առաջարկել այն, որ նույնիսկ դրսից ցկտեն գալ տարածքները մեր մոտ բուժվելու։ Ցանկացած լավ դրական կառուցողական բանի սկիզբը հենց կամավորությունից է գալիս։ Ինքներս մեզ համար են կարել մեր ինքնակազմակերպման դրսևորման այս ձևն է եղել։ Բարձրացին ինչ տարբերություն կա Գերմանիայում հասկացող ռեաբիլիտացիայի ու ձեր, որ հիմա դուք այս արդյունքը ունեք, հետաքրքիր միտք անկախիզնից ստացվեց, այնտեղ բուժում են հիվանդին, այստեղ բուժում ենք մեր զինվորին։